Երբ համելքի ծրագիրը նոր էր որոշվում, մի հրաշալի աղջիկ 16 տարեկան, ով մեծ ցանկություն ուներ այսօր ձեզ հետ սրահում լինել, ձեր շարքերում, որին ես հրավիրատոմս խոստացա, առաջին հրավիրատոմսը ուղարկել, ստացվեց այնպես, որ նա ինձ չտվեց այդ հնարավորությունը, որ ես իրեն ուղարկեմ այդ հրավիրատոմսը. Ինձ շատ դժվար է խոսել այս մասին. Ցավոք սրտի, հոր մահվան լուրը իմանալով, նա հոր ետևից բարձրացավ երկինք. Այս երգը քեզ համար եմ երգելու, այն կոչվում է կգնամ, ցավում եմ, որ դու մեզ հետ չես, բայց ես քեզ զգում եմ. Ես ուշացած մի ճամփով, դու անցորդ օրերի խելագար, ու մեզ օտար մի աշխարհ, ճամփաները հանկարծ միացան, դու տեսար իմ օգում արշալույս, ես քեզանում մի աշխարհ, մութապարող իմ սրտում, կարուններ բացվեցին քեզ համար. Թող մարե բողոցները հերվում, երբ ընդվեր մերության, այդ ժամ հոգիս թևանցու կոգում, լուսնի շողով պարուրված, այս աշխարի ծերուներ կվրամ, եյուսը լով մի եկյատ, ողջ աշխարին մի սիրով պատմություն, կպատմեմ ունորից կգնա. Ուշացած մի ճամփորդ, դու անցորդ օրերի խելագար, ու մեզ օտար մի աշխարհ, ճամփաներներ իրար չգտան, անտարբեր այս իր իմ օգում, աչքերում ոչինչ չգտան, ու անցան ուղիները մոլոր, որ մի օր էլ հանկարծ միանա. Աշխարհին մի սիրով
Շնորհակալ եմ։